Իրավամբ շատ կարևոր հանձնաժողովի նախագահի ընտրության հարց է քննարկվում։ Ծալքերը շատ են, չեմ ցանկանա խոսել քաղաքական ազատությունների, քաղաքական բռնաճնշումների, քաղաքական հետապնդումների մասին։ Նախորդ Նիշան Սաղաթելյանն էր ասում, առնվազն Հայաստան Դաշինքում նստածներից ամեն երրորդը հիմա քրեական հետապնդմանը ենթարկվում։ Մեր ընկերները գտնում են բանտում, դեռ այստեղ Իշխան Սաղաթելյանը ես ընտանեկան է մեր արդեն, եղբայրներ, որդիներ, հորեղբոր տղաներ, բայց դե ոչինչ։ Խոսելու եմ մամուլի ազատության և տեղեկատություն ստանալու, քաղաքացու տեղեկատություն ստանալու իրավունքի մասին։ Բոլոր տարիներին էլ Հայաստանում մամուլը այս կամ այն կերպ եղել է ճնշումների տակ, եղել են ոտնձգություններ լրատվամիջոցների, առանձին լրագրողների նկատմամբ, նույն ազգային ժողովի շենքում եղել են բազմաթիվ նման խայտառակ դեպքեր, որը միանգամից հանրային և նաև շատ հաճախ իշխանությունը պարտադրված ստիպած է եղել արձագանքել։ Բայց նաև դրա հետ մեկտեղ եղել են ազատ լրագրողներ, եղել են խիզախ լրագրողներ, լրագրողներ, որ թեկուզ նույն ազգային ժողովի շենքում կանոնակարգեր խախտելով, բայց իրենց քաղաքացիական դիրքորոշումը արտահայտել է։ Նույն այսօր քաղաքացիական պայմանագրի պատգամավորներից մեկը Սարգիս Խանդանյան իր գործընկերների, հիմա Երևանի քաղաքապետարանի մամուլի քարտուղար Հակոբը, այս ամբիոնի դիմաց իրենց քաղաքացիական դիրքորոշումն են հայտնել ընդդեմ գազի շուրջ պայմանագրի, որևէ ԱԱՑ աշխատող քացով դուրս չի արել նրանց, որևէ մեկին էլ այստեղի չեն վրընդել և ուղիղ հեռարձակումն էլ ազգային ժողովի նիստի չեն ընդհատել։ Եղել են բազմաթիվ դեպքեր, կրկնում են, բայց մամուլի նկատմամբ ճնշումները սկսել են ստանալ համակարգային բնույթ, սկսել են ակտիվ սահմանափակումներ լրատվամիջոցների նկատմամբ, ընդհանրապես լրատվական դաշտի նկատմամբ։ Դեռ 3-4 տարի առաջ էր, երբ որ կառավարությունը փորձեց իր նիստերի հեռարձակումը ընդհատել, դադարեցնել, փակ ռեժիմով անցկացնել, ես հիշում եմ, ինչ մեծ բողոքի ալիք բարձրացավ, սկսած լրատվամիջոցներից, վերջացրած հասարակական սեկտորից, հասարակական կազմակերպություններից։ Տիկին Հերիկնաս Տիգրանյանը շատ լավ կհիշի, որ բոլոր կառույցները, կարուց չկար, որ դրա դեմ չխոսեր, ի վերջո կառավարությունը, հետո արդեն նոր ձևավորած կառավարությունը արդեն բաց եթերով էր։ Բայց այսօր մենք տեսնում ենք, որ ազգային ժողովի աշխատանքների լուսաբանումը ուղղակի խայտառակ ձևով սահմանափակվում է։ Սահմանափակվում են լրագրողների գործունեության հիմնական այն գործիքները, որով լրագրողը կարող է իր պարտականությունները կատարել և հանրությանը ազգային ժողովի գործունեությունը լիարժեք ներկայացնել։ Ես հիմա այս կողմում եմ նստած, նայում եմ Հոթյակում իմ նախկին գործընկերներին, Երկիր Մեդիայի իմ նախկին աշխատակցին ու պատկերացնում եմ, թե ինչ շատ ավելի դժվարությամբ են նրանք կարողանալու հնարավորինս հանգամանալիս տարողունակ նյութեր պատրաստել ազգային ժողովի գործունեության, երբ որ զրկված են նույնիսկ տեսնել հանրային ծառայող համարվող ազգային ժողովի պատգամավորները իրենց աշխատասենյակներում ինչով են զբաղված, միջանցներում ով ում հետ այս կամ այն բանակցություն է վարում, զրուցում և այլն և այլն։ Քաղաքացին իրավունք ունի իմանալ իր ընտրած պատգամավորների հանրային վայրերում գործունեության մասին։ Այս մի քանի օրվա մեջ մենք տեսանք նոր երևույթներ, աննախադեպ երևույթ, երբ որ լրագրողին ամբողջ նստաշրջան զրկում են լուսաբանելու իրավունքից, երբ որ ցանկացած մեկը հեռախոսով նկարել է բոլոր լրատվամիջոցներով, այդ թվում հանրային հեռուստատեսությամբ, հանրային լրատվամիջոցներով ներկայացվել ազգային ժողովի աշխատանքը, այդ թվում այս ամբողջ ազգային ժողովի տարածքում հարյուրավոր զինված ծառայողների ներկայությունը, բայց կոնկրետ մեկ լրագրողի զրկում են իր աշխատանքից։ Երեկվանը դե աննախադեպ է ողջունում եմ Օթյակում գտնվող իմ գործընկերներին, ես իրենց տեղը լինելը այսօր ամբողջությամբ ուղղակի կկոտեի աշխատանքը ազգային ժողովի։ Աննախադեպ թվով լրատվական հասարակական կազմակերպությունների համատեղ հայտարարությունները, որ այսօր նկատվում է,
Եղել են միշտ հայտարարություններ այս կամ այն դեպքի հետ կապած, կրկնում եմ։ Բայց եթե ուշադիր նայեն մեր գործընկերները, վերջին 1-1.5 տարվա ընթացքում, թե որքան ինստիտուցիոնալ կարևոր օրենսդրական սահմանափակումների շուրջ է եղել այդ հայտարարությունները, կպատկերացնեն, թե մի բան է ասել աննախադեպ է մամուլի ազատությունը և այլ բան իրական կյանքը։ Եղել է վերջին շրջանում մամուլի նկատմամբ ֆինանսական, օրենսդրական սահմանափակումների հայտարար մի շքահանդես, որտեղ կրկնում է, երբ որ նախաձեռնությունների հեղինակները խոսում են հանրային շահի մասին, իբր թե շահումով խաղեր և այլն, բայց լրագրողները հասկանում են, որ ենթատեքստում ուղղակի ֆինանսական լոբիստական գործունեության տարեր կան այդտեղ։ Կոնկրետ առանձին պատգամավորների, այսպես ասեմ, շահագրգռվածություն նման նախաձեռնությունների։ Մամուլի դեմ աննախադեպ թիրախավորում ու հայտարարություններ նկատվում պետական տարբեր կառույցների, պաշտոնյաների կողմից։ Վերջին շրջանի օրինակներ՝ արդարադատության նախարարի հայտարարություն, առանձին պատգամավորների հայտարարություն, լրագրողներին պարբերաբար ահաբեկիչների հետ համեմատել, պարբերաբար հիշեցնել Նաիրի Հունանյանի լրագրող լինելու հանգամանքը։ Դե հա, հիշեցնում եք, այդպես հիշեցրեք, որ Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյանն էլ լրագրող։ Նաիրի Հունանյանը ահաբեկիչ էր, մեկն էլ երկիրը վարի տվեց։ Համակարգային բնույթի են անկախ քաղաքական հայացքներից, անկախ հետապնդվում են թե չէ, տուգանքի ենթարկվում են թե չէ, պարոն Թորոսյան այստեղ է, կարծում եմ կարող է հաստատել, լրատվամիջոցները, հլուհ նազանդ կառավարության բոլոր դիմումները, խնդրանքները, պահանջները կատարել են, ամբողջ հեռուստաեթերը լցված է եղել սոցիալական այն տոտալ գովազդներով, որը պատրաստել է կառավարությունը, բոլոր հեռուստաընկերությունները գիտակցել են։ Պատերազմը դա առանձին պատմություն է։ Խմբագիրները բոլոր, հեռուստաընկերությունները, լրատվամիջոցներ, գումարած կառավարության պաշտոնական ներկայացուցիչը ունեցել են մեկ առանձին չաթ ամբողջ պատերազմի ընթացքում։ Զինվորի պես են կանգնել բոլոր լրատվամիջոցները, ում որ թիրախավորում եք, ում ասում եք տերորիստ, ում ասում եք սա, նա, բոլորը զինվորի պես կատարել են կառավարության ներկայացուցիչի պահանջները։ Ասել եմ, սա մի տվեք, չեն տվես, սահանեք, հանել ենք։ Ես վստահ եմ, այդ ամբողջ խոսակցություն չաթը տրամադրելու եմ 44 օրյա պատերազմի քննիչ հանձնախմբին։ Այնքան հարցեր կբացվեն։ Չենք խոսել, ներսում ենք վիճակ կառավարության ներկայացին ամեն օր, ասել ենք Արծրունի սուտն էլ, եղած տեղեկություններն էլ, հազար ու մի բան, չենք հրապարակել, որովհետև ենթարկվել ենք օրենքին, ենթարկվել ենք զինվորի այն պարտականությունների շրջանակին, որը նաև լրատվամիջոցներն են իրականացրել։ Հանրությանը սահմանափակում են տեղեկատություն ստանալու իրավունքից։ Հիմա շուտով բերելու է կառավարությունը, երկու նման խայտառակ բան կա, գործողումները գաղտնի են ուզում իրականացնել, մեկ անձից գնումների ամբողջ թղթադրարը ուզում են գաղտնիի գրիֆի տակ մտցնել, շատ դրա մասին կխոսենք։ Եվ վերջապես, խոսում եք մեդիա տերորի մասին, առաջին հերթին իշխանության նախաձեռնությամբ քաղաքացուն մանիպուլացնում են, քաղաքացուն զերկում են մտածելու հնարավորությունից, պերֆեկտ TV-ների այն տոտալ ներկայությունը և այն խելագար վերնագրերը, վերջին շաբաթվա խելագար վերնագրերը վստահ եմ շատերդ կարդացել են։ Էրդողանը աղաչում է Նիկոլին, որ ամբողջ Թուրքիան չգրավի, հողերը պատրաստ է տալ, Բայդենը հողերը հետ տվեց Հայաստանին ու նման բաներ, որը ուղղակի հանցագործություն է սեփական հասարակության նկատմամբ։ Շնորհակալություն։